Բարի Կիրակի, սիրելի ընկերներ։ Գիտեք, երբեք չեմ խնդրել, որ իմ լայվերը կամ ինչ-որ նյութեր տարածեք, բայց այս անգամ բոլորիդ խնդրում եմ տարածել, հատկապես մեր հեղափոխական ընկերները եւ մեր վարչապետի աջակիցները։ Սիրելի ընկերներ, Գյումրիի տեղական ընտրամասերում ակտիվությունը մեր կողմից, այսինքն մեր թեկնածուի Սարիկ Մինասյանի աջակիցների կողմից ակտիվ է եւ մասնակցում են շատ թվով ընտրողներ, սակայն ընդդիմադիրների կողմից պասիվ է, քանի որ հասկացել են, որ միևնույն է ընտրվելու է Սարիկ Մինասյանը եւ նստած են տները ու չեն մասնակցում ընտրություններին։ Սա տարածեք, որ մնացածն էլ տեսնեն այդ ընդդիմադիրները, որ միևնույն է քաղաքացիական պայմանագիրը պիտի բացարձակ իշխանություն մեծամասնությամբ հաղթանակ տանի։ Սա տարածեք, խնդրում եմ։ Ընդդիմադիրները նստած են տները եւ չեն մասնակցում, քանի որ նկատել են եւ գիտակցել են, որ գյումրեցիները, ժողովուրդը նախկիններին չի սատարում եւ իրենց քվեն տալու են Սարիկ Մինասյանին, դրա համար չեն մասնակցում։ Սա տարածեք, թողեք տները նստած մնան։ Եղավ, մենք հաղթելու ենք այսօր հենց։